կամեր մի ուրիշ բան, պատկերացրեք էլի մի հատ դուրս է գալիս, ու այսպեսի բան է ասում։ Մենք պետք է բացենք ձկնաբուծարաններ եւ այնտեղ բազմացնենք գոմեշ, որովհետեւ գոմեշը շատ լավ ձուկ է։ Հա, իրոք։ Ոնց թե գոմեշը ձուկ է։ Դե ապա ոնց ձուկ չի։ Դուք օրինակ գոմեշի փոչը տեսել եք, դա այսպես վրձնաձև փոչ ունի, իսկ նման փոչ միայն գոմեշներ ունի։ Դասիք, չէ։ Գոմեշը հաստ ծանր ու մեծ կենթանի է։ Քիքետը հաստ ծանր ու մեծ կենթանի չի, բայց ձուկ է, չէ՞։ Ուրեմն գոմեշն էլ է ձուկ։ Հա, բայց գոմեշը ապրում է ցամաքում, ձուկը ջրում։ Հա, մեր գոմեշը ապրում է եւ ջրում, եւ ցամաքում, եւ օդում։ Նա երկենցաղ է, ինչպես գետաձի, որը թրջում է։ Հա, ո՞ս է գետաձի թրջում։ Եա, բայց գետաձի թրջում։ Չի գետաձի թրջում է։ Հավն էլ չի թրջում, ուրեմն թրջում, չի։ Ուրեմն գետաձուն թրջում է։ Գետաձուն, թե կամ էլ գետաձյուն, չգիտեմ։ Չի գետաձուն։ Լավ, կարող եք ձեզ մի երկու խոսք ասել։ Հայ, բայց ուզում եմ շնորհավորել։ Կարելի դույը անցնել։ Իհարկե։ Բայց դու գիտես։ Դու գիտես թե դու ինչ։ Չէ, դու ընդհանրապես եկեք թե ո՞նց։ Մենք չվեր ենք։ Հայտակ, հայտակ, հայտակ։ Ծնված։ Ծնված։ Հայտ եմ վեր ճակատամարտից 26 րոպե հետո։ Իսկ ինչու հետո։ Որովհետև եթե առաջ ծնված լինեի, ուրեմն բելը հայտի սպանած կլիներ։ Էսի չի ասում։